Ինչն է բացահայտված։ 10 սպանություններից որևէ մեկը բացահայտված է, իմ երեխու սպանությունը, որ իրանց պատվի գործն էր, որ թեկուզ իհարկե ես բան չունեմ, այն էլ նրանց երեխեքն են երեխա, ես իրանց բոլորի ծնողների հետ ծանոթ եմ, բոլորի հետ կապ ունեմ, պաշտպանում եմ, բայց որ մեկի սպանության գործն է բացահայտվել, ինչ գործ է բացահայտվել, մարտի 1-ի ինչ գործ է բացահայտվել, տարի ու կես Նիկոյանը քթներիցս բռնացրած ֆռացրեց, հանձնաժողով էր, չգիտեմ ինչ էր, ինչ էին անում, խիստ կարևոր բան են, այնց լուրջ դեմքերով մեզ նայում էին, դու չգիտես Եվրոմիություն էին գնում, Եվրոսայուզից էին գալիս, չգիտեմ որ շատ կներ գրողիցոցից էին գալիս, բանը հանդիպում էինք մտածելով, որ կարող է ինչ-որ մեկը ինչ-որ բան անի։ Ինչ արեցին, 6 տարի է հեսա, 7 տարի կան, ով է ինչ արել, որ հիմա Աղվան Հովսեփյան անի, ինչ Աղվան Հովսեփյանը չգիտի, ով ասպան է ինչ արել, նրանք շատ լավ գիտեն, այդ բոլոր գործերն էլ, 10 գործերն էլ, այն Սավերշենը սեկրետն է, ռուսական բանով ասած, պեչատի տակ դրած է իրանց արխիվներում, էլ ինչ գործ, ինչ բացահայտել, ով է բացահայտել, ինչ է բացահայտել, ես չեմ իմանում։ Երբ որ 50 տարի կանցնի, նոր այդ սեկրետնի բանի տակից դուրս կգա, նոր կիմանան, ով արեց, ինչ արեց, այն ժամանակ էլ ես արդեն էլ կենդանի չեմ ունի, ես չգիտեմ ով կա, ով կիմանա արդեն այդ գործը, չգիտեմ։ Վերջես ակտիվացել է երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը եւ հնարավոր իր վերադարձից է խոսում։ Ռոբերտ Քոչարյանին էլ, մնացած բոլորին էլ սաղին իրար հետ, իրաքաշվածն ենք էլի։ Ռոբերտ Քոչարյանը ալլա թե արևոր ակտիվացել է, թողել է Ռոբերտ Քոչարյանը գա մեզ պատասխան տա, հետո նոր ակտիվանա։ Այս տարիների ընթացքում փաստորեն ոչ մի ձև չփորձեցին մոտենալ ձեզ, խոսել ձեզ հետ։ Չգիտեմ, էլի չեմ ուզում անուններով ասեմ, բայց կինը, հիմա որ բարձացել արդեն աթոռը փոխել է բասկաթոռի վրա, նստած այդ ազգային ժողովում, կինը որ կանգներես ներս ասի դե զզվացրիք ձեր մարտի մեկով, էլի էլ ինչ ես ուզում, ինչ ես սպասում այդ մարդկանցից, ես դրանից հետո թքեցի ու թողեցի դուրս եկա եւ ընդհանրապես ոչ մի, դուք չեք տեսնում որ ես արդեն քանի տարի է ոչ մի բաների մեջ չեմ խառնվում, ոչ գալիս եմ, ոչ գնում եմ, ոչ էլ ինչ-որ բանով հետաքրքրվում եմ, որտեղ գիտեմ որ սա սուտ է, որ ոչ մեկը ոչ մի բան չի ասելու, չի անելու, ես իմ ցավը քաշել եմ ինձ մեջ, ամեն օր նկարին նայում եմ ու ինձ մոտ գալիս են մինչև հիմա մենակ իմ տղայի աֆիցերները, այն էլ իհարկե հիմա այս 2 տարի արդեն չեն գա։ Միայն մարտի 1-ին ես եմ գնում երեխոս քարի վրա բան դնելու, իրանք կողքից են լինում, գիտեք ինչ, ես չգիտեմ էլի, ես արդեն չեմ հասկանում ոչ մի բան, 6 տարի է ես անջատված ձևով եմ ստեղ նստած, բայց մարդկային տեսակը գոնե պիտի նամուս ու թասիբ ունենա էլի, չգիտեմ, այսքան բան անելուց հետո մտածել հետ գալու, մտածել ինչ-որ նոր բաներ անելու, չկշտացա Ռոբերտ Քոչարյանի, Սերժ Սարգսյանի, Նիկոյանի, թե ինչ-որ մի քանիսի աթոռների համար իմ երեխեն արյունը թափեց, իմ երեխու արյունով գնացին նստեցին, ում էր պետք է 10 զոհերը, ում էին պետք, նստեիք ձեր աթոռներին, ինչքան ուզում էիք, բայց ոչ իմ երեխու կյանքի հաշվի, ոչ մի բան էլ չի հապացայտվի, ես ձեզ ասեցի 50 տարի հետո, թող Աղվան Հովսեփյանը գնա, արխիվը բացանի, նայդ են այդ գործերի վրա ինչ պեչատ է դրած ու ինչքան փոշի է նստած, այդ գործը ոչ էլ կբացահայտվի, ես արդեն ոչ մի բան չունեմ, որ կբացահայտվի, ես շատ լավ էլ գիտեմ ովա, իրանք էլ շատ լավ գիտեն ովա, բոլորն էլ գիտեն ովա խփել իմ երեխուն, բոլորը, հենց այդ Ռոբերտ Քոչարյանը հատուկ սարքեց այս խառնաշփոթը, որ հատուկ դրություն մտցներ քաղաքում, այդ բանը իմ ամուսինն էլ, ես էլ, իմ ամուսինը չդիմացավ, ինֆակտա խփեց, մահացավ երեխուց հետո, չկարացավ դիմանալ այդ անարդարացուններին, տարի ու կես հետո, 2 տարի հետո էլ չէր դիմանում արդեն, չգիտեր ինչ աներ, խառնաշփոթը սարքեցին, որ անունը դնեն, որ զորքից էլ զոհվեր կան,
Ինձ որ թե Աղբան Հովսեփյանը ինչ գործա բացահայտել, ես չգիտեմ։ Մարտի 1-ին ինչն է բացահայտելու, ես չգիտեմ։ Ես մենակ մի բան գիտեմ, որ ոչ մի բան էլ չի բացահայտվելու։ Այդքան բան։ Ես 10 անգամ գնացել եմ դատախազություն, 100 անգամ մտել եմ Վահագն Հարությունյանի կաբինետը, ասել եմ գործին, ինքն էլ շատ սենց սիրալիր ընդունում էր, նստում էր ու սենց էր անում ուսերը, որ ես ոչ մի բան ի վիճակի չենք անելու, ոչ կրիմինալիստ ունեին, ոչ մասնագետ ունեին, ոչ ապարուդվնի ունեին, ոչ մի բան չունեին, իրանք չիմացան, թե այդ գնդակը որտեղից եկավ, ոնց եկավ կպավի մեր երեխուն, ով կրակեց, ինչ արեց, իրանք շատ լավ էլ գիտեին, այդ րոպեին Գրիգոր Գրիգորյանն էլ ա եղել իմ երեխի շարքի մոտ, այդ րոպեին իմ երեխի շարքի մոտ ոչ մի ընդդիմադիր, ոչ մի մարդ պատահական չի եղել, այդտեղ եղել են կանգնած միլիցեքը, ընդդիմակավորները, մեկ էլ մեր երեխեքի շարքը։ Նիկոյանը համոզում էր, որ քյոր գյուլա էր, եկավ կպավ քո երեխուն, քոն ինչ կպներ ուրիշին էր կպնելու։ Ես այդ 3 սանտիմանոց, մի ասել եմ էլի կազմ, ես 3 սանտիմանոց պատահականությանը չեմ հավատում, իմ երեխու վիզներ մենակ ես քան բաց, ես քան տեղի վրա, ով կարար պատահական, այդ ինչի գնդակ էր, որտեղից եկավ պատահական, խփեցին հենց ուղիղ մտավ իմ երեխու վիզը, կոտրեց, հա? Ծիծաղելի չի թվում այդ պատասխանը, դա ինձ ասում է, պարոն Նիկոյանը տարի ու կես քթիցս բռնած մանա տալի։ Հանձնաժողով էին կանչել, մեծամեծներին նստացնում էին, ընդեմ մեզ է կանչում էին, որպես վկա նստում էին ընդեղ են պատի տակը, լսում էինք, թե ով ինչ ասում, մարդու ծիծաղել ա գալիս, ինչ արեց հանձնաժողովը, վերջում էլ որ կանգնեն, ասեն, թե զզվծրիկ էլի ձեր մարտի մեկով, հա՞, էդ էր պատասխանը մեր,